Բոլորին շնորհակալություն։ Առաջնահերթությունները որոնք են լինելու։ Որ առաջնորդի փոխել, բարեփոխել։ Շնորհակալություն։ Ես կասեի եկեք 100 օրից հանդիպենք, բայց ես կասեմ եկեք գոնե 30 օրից հանդիպենք։ Չէ, ընդհանրապես ինչ տեսական շատ ինչ-որ բաներ ունեք ձեզ համար առանձնացած, որոնք Միանշանակ արդյունավետությունը բարձրացնել եւ համապատասխանաբար որակը։ Վարչապետի հանձնարարական չէ։ 20 տարի աշխատել եք հետևաբար նշանակում է լավ գիտեք ոլորտը, առանց էլ հա, իսկ ֆինանսական բյուջետային միջոցները են անմիջական պահանջում ֆինանսներ։ Այդպես լավ Սա նախարար դարձել։ Ձեր կարծիքով որտեղից պիտի գտնվի այն լրացուցիչ միջոցները, որոնք կարող են ոլորտում առկա խնդիրները լուծել, որ նաև Եկեք հասկանանք, ես չեմ կարող պատասխանել բյուջեի եկամտային մասի համար։ Մենք ունենք տրված գումար, այն գումար, որը հատկացված է առողջապահությանը։ Այդ գումարի սահմաններում ես պետք է արդյունավետությունն այդ գումարների օգտագործման բարձրացնեմ։ Վարչապետի հանձնարարականը, որ հնարավորինս վերահսկել, թե որտեղ են ծախսվում գումարները, արդյոք արդեն որոշակի աշխատանքներ սկսել եք այդ առումով։ Այդ պատվերների մասով իսկապես հնարավոր է կրճատումներ կամ ավելացումներ։ Այսօր կեսին իմ մոտ նախատեսված է շրջայց նախարարության ստորաբաժանումներով։ Էտապը սա է, ես ծանոթանում եմ։ Ինձ մի քիչ ժամանակ է։